Բարև ձեզ հետ բժշկուհի Արմինե Դավթյանն է, և այսօր միասին կծանոթանանք մի լաբորատոր հետազոտության հետ, որը կոչվում է C-ռեակտիվ սպիտակուց։ Ինչ է իրենից ներկայացնում C-ռեակտիվ սպիտակուցը և նրա դերը օրգանիզմում։ Այն հանդիսանում է բորբոքային մարկեր, և բարձր մակարդակը ազդարարում է օրգանիզմում բորբոքային պրոցեսի առկայության մասին։ C-ռեակտիվ սպիտակուցը կապում է տոքսիկ նյութերը, խթանում է ֆագոցիտոզը, բարձրացնում է լեյկոցիտների շարժունակությունը, նպաստում կոմպլեմենտի համակարգի ակտիվացմանը, այսինքն մասնակցում է իմունային պատասխանի ձևավորմանը։ Այն սպիտակուց է, որը հիմնականում արտադրվում է լյարդում։ Արտադրությունը կարող են խթանել վիրուսները, բակտերիաները, հակածինները, իմուն կոմպլեքսները։ Նրա մակարդակը արյան մեջ պայմանավորված է հիվանդության ակտիվության և ախտաբանական պրոցեսի փուլի հետ։ Նրա մակարդակը արագ և բազմապատիկ անգամ բարձրանում է օրգանիզմում բորբոքումների, տրավմաների և ուռուցքների ժամանակ։ Շատ հաճախ C-ռեակտիվ սպիտակուցի տեստը համեմատում են էրիթրոցիտների նստեցման արագության հետ։ Երկու ցուցանիշներն էլ կտրուկ աճում են բորբոքային հիվանդությունների դեպքում։ Սակայն C-ռեակտիվ սպիտակուցի մակարդակը բարձրանում և իջնում է արյան մեջ ավելի վաղ, քան էրիթրոցիտների նստեցման արագությունը։ Արդյունավետ բուժման դեպքում C-ռեակտիվ սպիտակուցը սկսում է նվազել օրերի ընթացքում, մինչդեռ էրիթրոցիտների նստեցման արագության իջեցման համար անհրաժեշտ են շաբաթներ։ Այսպիսով, այս տեստից կարելի է օգտվել հիվանդության ընթացքը հսկելու և բուժման արդյունավետությունը գնահատելու համար։ C-ռեակտիվ սպիտակուցը հանդիսանում է սուր փուլի սպիտակուց, և հիվանդության քրոնիկական ընթացքի ժամանակ այս սպիտակուցի մակարդակը նվազում է, նույնիսկ կարող է հասնել նորմայի մակարդակին, իսկ հիվանդության սրացման փուլում կրկին բարձրանում է։ Սակայն վերջին տասնամյակներում մշակվել են C-ռեակտիվ սպիտակուցի որոշման բարձր զգայունություն ունեցող մեթոդներ, որոնք հնարավորություն են տալիս այս ցուցանիշի տատանումները հայտնաբերել ոչ միայն սուր, այլև քրոնիկ, թույլ արտահայտված բորբոքումների ժամանակ։ C-ռեակտիվ սպիտակուցի բարձրացումը, նույնիսկ գործնականում առողջ մարդկանց մոտ, կարող է վկայել աթերոսկլերոզի, սրտամկանի ինֆարկտի, թրոմբոէմբոլիաների զարգացման ռիսկի բարձրացման մասին։ Նման դեպքերում ցանկալի է որոշել նաև արյան մեջ խոլեստերինի մակարդակը իր ֆրակցիաներով և հոմոցիստեինի մակարդակը, քանի որ վերջինս նպաստավոր պայմաններ է ստեղծում աթերոսկլերոզի և թրոմբոզի զարգացման համար։ C-ռեակտիվ սպիտակուցի բարձրացման պատճառներ կարող են հանդիսանալ բակտերիալ և վիրուսային վարակները, համակարգային ռևմատիկ հիվանդությունները, ուռուցքները, լյարդի և երիկամի հիվանդությունները, սրտամկանի ինֆարկտը, նորածինների սեպսիսը, մենինգիտը, տուբերկուլյոզը, որոշ դեղամիջոցները, ինչպես նաև վնասվածքները և հետվիրահատական բարդությունները։ Վիրահատական միջամտությունից հետո այս ցուցանիշը բարձրանում է պայմանավորված հյուսվածքների վնասումով, սակայն բակտերիալ վարակի բացակայության դեպքում ցուցանիշը արագ էլ նորմալանում է, իսկ բակտերիալ վարակի գումարման դեպքում այս ցուցանիշը բարձրանում և չի նվազում։ C-ռեակտիվ սպիտակուցը կարևոր մարկեր է բորբոքային պրոցեսների ախտորոշման համար։ Չնայած բարձր մակարդակը ցույց է տալիս բորբոքման առկայություն, սակայն այն չի պարզում պատճառը։ Պատճառը բացահայտելու համար խորհուրդ է տրվում դիմել բժշկի և երբեմն անհրաժեշտություն է առաջանում նաև այլ հետազոտությունների իրականացում։ Այսքանը, առողջ եղեք։